Շարունակվում է 3 նամակ բելայց հեռուստասերիալը։ Սերիալի 95-րդ սերիայի անոնսում տեսնում ենք մի տեսարան, որտեղ Գոշը Բելային ասաց, որ հանդիպեն, իսկ Բելան էլ համաձայնվեց, և հետո տեսնում ենք տեսարան, թե ինչպես է Բելան գնում հանդիպմանը։ Իսկ ավելի մանրամասն Բելային չենք տեսնում։ Տեսնում ենք տաքսի, որը կանգ է առնում Գոշի կողքը, և շատերի մոտ հարց է առաջանում, թե այդքանից հետո ինչպես կարող է Բելան գնալ Գոշի հետ հանդիպման, բայց մի քիչ առաջ ընկնենք զարգացումներից և ասենք, որ հանդիպան գնացողը Բելան չի լինելու, այլ լինելու է նշանը։ Հեռուստասերիալի զարգացումները այնպես են ընթանում, որ կարծես թե Ռիպան մտերմանում է Ասկոյի հետ, իսկ նշանը երևի թե կմտերմանա Նելիի հետ, և երևի թե հենց Նելին կօգնի նշանի ընտանիքին Գոշին վնասազերծելու հարցում, դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։